Շարունակվում է Սուրեն Պապիկյանի աշխատանքային այցը Բուլղարիա։ Նախարարը այցելել է Հեմուս 2024 միջազգային ցուցահանդեսի տաղավարներ, ձեռք բերել պայմանավորվածություններ։ Ռուսաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունները զարգանում են հաջող, զգացվում է Ադրբեջանի ղեկավարության տրամադրվածությունը կառուցելու միջպետական կապեր, հիմնված փոխադարձ շահերի վրա, հայտարարել է Վլադիմիր Պուտինը միջազգային լրատվամիջոցներին տված մամուլի ասուլիսում, ինչ է խոսել նա 3.5 ժամ։ Կառավարության իստում գործադիրը դրական եզրակացություն է տվել 22 հարցի, 2 միլիարդ 426 միլիոն դրամ կհատկացվի մարզպետների աշխատակազմերին, 19 համայնքում 22 սուբվենցիոն ծրագիր իրականացնելու համար։ Աղետի գոտում ակտիվ աշխատանքներ են տարվում բոլոր ուղություններով տարբեր գերատեսչությունների հետ գործակցությամբ, հայտարարել է Գնել Սանոսյանը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի մամուլի ասուլիսը։ Մեկնարկել է Սյունիքի վերականգնման և զարգացման ծրագիրը, որը կոժանդակի Սյունիքում միկրո, փոքր և միջին բիզնեսների մրցունակության բարձրացման ու համայնքային փոքր ենթակառուցվածքների վերականգնմանը։ Հունիսի 6-ը հայ մեծանուն կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի ծննդյան օրն է, 20 տարի շարունակ այսօրը կայանում է նրա անվան միջազգային մրցույթը։ Հայաստանի և Վրաստանի ֆուտբոլի ֆեդերացիաները այս տարվա ավարտին 2029 թվականի աշխարհի երիտասարդական առաջնությունն անցկացնելու համատեղ հայտ կներկայացնեն։ Մրցաշարը անցկացնելու նպատակով Հայաստանում 3 նոր ստադիոն կկառուցվի։ Այս և այլ կարևոր իրադարձությունները դիտեք այսօր մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։